մենք նոր տիպի կորոնավիրուսի նոր դեպքերի հետ կապված ունեցել ենք 200-ից ամենօրյա արձանագրումները, 200-ից պակաս դեպք, բացի մի օր, որը 203-ի կարգի էր, բայց ընդհանուր առմամբ ունեցել ենք որական 200-ից պակաս դեպք, բայց վերջին 2 օրերին մենք դեպքերի թիվը իրականորեն ավելացել է 200-ից, նախորդ օրը 257, 3 295, ճիշտ է, հայտնաբերման տոկոսը մեր մոտ բավականին բարձր է, այսինքն տեստերի թիվը մեծ է, 3 ունեցել ենք 4319 տեստ, նախորդ օրը 4135, ես հիշեցնեմ, որ ամենաբարձ շրջանում մեր օրական տեստերի մաքսիմալ ծավալը մենք 3000 չենք հասել ոչ մի օր նախկինում, բայց այնուամենայնիվ մի հանգստացնող է, և ես կարծում եմ, որ մենք մեր բոլորի և հանրության ուշադրությունը պետք է հրավիրենք այս խնդրի վրա։ Տիկին Ավանասյան, դուք ունեք որևէ վերլուծություն, ինչու են մեր թվերը աճում և ինչի հետ է կապված։ Ես օրինակ 3 նկատեցի, որ գործնականում մարտից հետո առաջին անգամ Երևան քաղաքում ես խցանում նկատեցի, և թերևս դա կապված է դպրոցների բացման հետ, որովհետև աշակերտների շարժը ամենամեծ շարժերից մեկն է, բայց այնուամենայնիվ ինչ ունեք ասել, Տիկին Ավանասյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, շատ ճիշտ եք նկատում, որ այո, թեստավորումների ընդհանուր հետազոտությունների թիվը մեծ է, և դրա համար էլ բացարձակ թվով դեպքերի թիվը մեծ է, բայց մենք նաև նկատում ենք թեստավորման մեջ տոկոսային աճ նաև, այսօր մոտ 7% է կազմում, ինչը մեզ համար մտահոգիչ է։ Մենք մեր վերլուծությունների արդյունքում կարծում ենք, որ այս աճը, միտումը կապված է մինչ դպրոցական շրջանի ակտիվացման և տեղաշարժի ավելի ակտիվացման հետ, և մինչ դպրոցական առևտուր անելու, հանգստյան տներից վերադառնալու։ Մենք տեսնում ենք, որ սեպտեմբերի 15-ին բացվեցին դպրոցները, բայց մինչև այդ արդեն իսկ բավական, ուրեմն, աշխուժությունը նկատվում էր, և առաջիկա 2 շաբաթների ընթացքում մենք նոր կտեսնենք դպրոցների բացման արդյունքում ինչ արդյունքներ ենք գրանցում, ինչպես է ընթանում կորը, ինչպես է ուրեմն ավելանում, բայց նաև կուզեի նշել, որ իհարկե արտակարգ դրության ռեժիմը ավարտվեց, բայց այն սահմանափակումները, որոնք որ առկա են, պետք է խստորեն պահպանել, և թվերն էլ մեզ հուշում են, որ միայն դրանց պահպանման և հստակ ուրեմն բոլոր կանոնների պահպանման արդյունքում կարող ենք զսպել աճի միտումը, և աշնան ընթացքում չունենանք կտրուկ վերելք թվերի, ինչը առողջապահական համակարգի մեծ լարում է առաջացնում և դժվարացնում է մեր աշխատանքը շատ։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, գործնականում մենք այս ընթացքում կորոնավիրուսի դեմ պայքարի մեկ ապացուցված գործիք ունենք, և այդ մեկ ապացուցված գործիքը դիմակն է, և դիմակի կրման պայմանները պետք է խստորեն պահպանվեն։ Ես ուզում եմ արձանագրել, որ մենք պետք է առավել հետևական լինենք այս հարցում, և ոստիկանությունը, պարոն Ղազարյան, ոչ մի ոստիկան դիմակ չկրող ոչ մի քաղաքացու մոտով անտարբեր չպետք է անցնի։ Բնականաբար այս ընթացքում պետք է նաև օրինականությունը, քաղաքացիների արժանապատվությունը, իրավունքները լիարժեք պահպանվեն, բայց դիմակ չկրելու, դիմակերեք ազգային ժողովում ասում են, բա գիտեք, բանը ոստիկանությունը տուգանում այն դեպքում, երբ որ մենակ քիթնաված կներեք, բայց այդ վիրուսը մարդու օրգանիզմ ներթափանցելու թիվ 1 գործիքը քիթն, դա շնչառական վիրուս է, բայց որ քիթը բացա, այդ դիմակը ավելի լավա դուն ծնոտը բաց, այսինքն մարդիկ դիմակը ծնոտը փակելու համար չի, դիմակը քիթը և բերանը փակելու համար է, և այդ իրազեկումների տեքստերը ես չգիտեմ, պարոն Ցոլակյան, մենք տեքստը նույնն ենք թողել, թե չէ, ես նկատեցի, որ փոխվել է, բայց այս ընդեղ կարևոր նրբություն կա, որ դիմակը պետք է կրել այնպես, որ քիթը և բերանը պետք է փակված լինեն։ Եվ հաջորդ խնդիրը, իհարկե, մենք
թվերի նվազման զուգահեռ առողջապահական հզորությունները ետ ենք ծավալել, այն իմաստով, որ այն հիվանդանոցները, առողջապահական հիմնարկները, որոնք նախկինում ծանրաբեռնված կորոնավիրուսի դեպքերն էին սպասարկում, հիմա անցել են աշխատանքի սովորական ռեժիմի, բայց այսպես ասած դրանք պատրաստ են ցանկացած պահի նորից անցնելու ամբողջությամբ կորոնավիրուսի դեպքերի սպասարկմանը, եւ իրազեկման աշխատանքները պետք է նույն տեմպով եւ նույն ձևով շարունակվեն։ Ի վերջո պարզ է, այս ամենը բոլորիս համար անհարմարություն է, բայց այդ անհարմարությունը մենք պետք է կրենք, որովհետեւ դա մեր մարդկանց կյանքերի հետ գործում ենք։ Մենք արդեն 925 կորոնավիրուսից մահացած մարդ ունենք, 283 հոգի կորոնավիրուսով վարակված մահացել են այլ պատճառներով, բայց մյուս կողմից ըստ էության ժամանակը, երբ որ տեսնում ենք, թե ինչ է տեղի ունենում այլ երկրներում, ես ավելի եմ համոզվում, որ մեր ռազմավարությունը, որ մենք պետք է սովորենք կորոնավիրուսի հետ ապրել, առանց ամենախիստ սահմանափակումների, ես համոզվում եմ, որ մենք պետք է շարունակենք գնալ այդ ճանապարհով, բայց դա հնարավոր է միայն այն պարագայում, երբ մեր առողջապահական հիմնարկները պատրաստ են սպասարկել, բուժել, այսինքն պարզ է, որ անխուսափելի մահվան դեպքեր լինելու են, բուժել բոլոր դրա անհրաժեշտություն ունեցող բոլոր քաղաքացիներին։ Հուլիսին օրինակ մենք եզրին ենք արդեն, մենք օրեր ենք ունեցել, երբ որ մեր վերակենդանացման բաժանմունքներում 1-2-3 ազատ տեղ ա եղել ընդամենը, բայց մենք կարողացել ենք այդ իրավիճակը հաղթահարել, եւ ըստ էության ոչ մի քաղաքացու առանց բժշկական օգնության չենք թողել։ Մենք մի դեպքի մասին եմ ես ասել, որը սակայն այդտեղ ընտանիքը նույնպես, հարազատները նույնպես որոշակի հապաղել են ահազանգելու համար, եւ ըստ էության մենք կարող ենք ասել, որ չունենք դեպք, երբ որ քաղաքացին կորոնավիրուսով վարակված անհրաժեշտ բուժօգնությունը չի ստացել, բայց մենք նաև գիտենք, որ ամեն 100 դեպքից 2-ը անխուսափելիորեն, դա մահ է, անխուսափելիորեն, ամբողջ աշխարհում այդպես է, բայց նաև պետք է հասկանանք, որ մենք չենք կարող առավել եւս մեր երկիրը, տնտեսությունը կոնսերվացնել, եւ մենք պետք է զուգահեռ կարողանանք այս ճանապարհով գնալ։ Այսօր Իմիչայլոց առավոտյան հետաքրքիր վերլուծություն կար, որ այն երկրները, որոնք առավել խիստ սահմանափակումների են գնացել եւ կորոնավիրուսի ցուցանիշներով առավել լավ արդյունքների են հասել, տնտեսական առումով ունեն ամենախորը պրոբլեմները, եւ սա իրար հետ իհարկե հասկանալիորեն փոխկապակցվածության մեջ է, եւ մենք պետք է այո շատ ուշադիր լինենք դպրոցներում, փողոցներում, փակ հիմնարկներում, ամենուր, որպեսզի կարողանանք այս խնդիրը լուծել։ Այսքանը որպես նախաբան, ես առաջարկում եմ անցնել մեր կառավարության այսօրվա 2020 թվականի սեպտեմբերի 17-ի հերթական նիստի օրակարգին։ Օրակարգի նախագիծը բաժանված է, նախագծի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ նախագծի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության չզեկուցվող հարցերի փաթեթը, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է, անցնում ենք զեկուցվող հարցերի քննարկմանը, հարցահամարուտ Հայաստանի Հանրապետության 2020 թվականի պետական բյուջեն վերաբաշխում, Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի դեկտեմբերի 26-ի համար 19-19-ը որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը, զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյան։ Խնդրեմ, պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, սույն նախագծի ընդունումը պայմանավորված է նրանով, որ ոռոգման համակարգերի արդյունավետության բարձրացման վարկային ծրագրի շրջանակներում իրականացված
Գեղարդալիճի ինքնահոս համակարգի կառուցում շինարական աշխատանքների ընթացքում Գող համայնքի բնակիչների կողմից 2018 թվականից սկսած կային բողոքներ եւ այդ պատճառով շինարական աշխատանքները ամբողջական ծավալով չեն իրականացվել եւ անհրաժեշտ ծրագրային ցուցանիշներն ապահովելու համար անհրաժեշտ է ավարտին հասցնել այս հատվածի կառուցման շինարական աշխատանքները, որոնց նախագծանախահաշվային փաստաթղթերն ու փորձաքննությունը արդեն իսկ պատրաստ է։ Գեղարդալիճի ինքնահոս համակարգի նախագիծը մշակվել է 2014 թվականին եւ նախագծով նախատեսված է 26.2 կիլոմետր երկարությամբ Մայր խողովակաշարի 1925 կիլոմետր երկարությամբ 1925 կիլոմետր երկարությամբ հատվածը եւ գլխամասային ջերմընդունիչի կառուցվածքը եւ վերջին շրջանում կատարված աշխատանքների արդյունքում մասնավորապես Կոտայքի նախկին մարզպետի Ջրային կոմիտեի նախագահի գործուն ջանքերի շնորհիվ հնարավոր է եղել հասնել նրան, որ բնակիչները արդեն իսկ եղել են կոմպրոմիսի եւ նրանց առաջարկները նույնպես ընդունվել են մեր կողմից ու հնարավոր է Գողթ համայնքի բնակիչների հետ համատեղ համաձայնությամբ ծրագիրը շարունակել։ Այդ իսկ պատճառով հիմա անհրաժեշտություն է առաջացել Սույն աշխատանքների ձեռքբերումը իրականացնել գնումների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 23-րդ հոդվածի 4-րդ մասի համաձայն եւ այս նախագծով պահանջվող գումարը կազմում է 152 միլիոն դրամ, որը կվերաբաշխվի 2020 թվականի պետական բյուջեի կոշտափոնների կառավարման ծրագրի վերակառուցման եւ զարգացման Եվրոպական բանկի աջակցությամբ իրականացվող ծրագրից։ Արդյունքում հորոքման ջրագծի կառուցման շնորհիվ Կոտայքի մարզի Հացավան, Ողջաբերդ, Գեղադիր, Ջրվեժ եւ Ծորախբյուր համայնքներում ոռոգման մեխանիկական համակարգը կփոխարինվի ինքնահոս համակարգով, ինչի արդյունքում կխնայվի հսկայական քանակությամբ էլեկտրաէներգիա եւ ջուրը առավել հասանելի կդառնա մեր գյուղացիներին։ Շնորհակալություն, խնդրում եմ հաստատել։ Այսինքն շինարարություն երբ կսկսի, պարոն Մրցույթի ավարտից անմիջապես հետո, պարոն։ Այսինքն նոր պետք է մրցույթ հայտարարենք, հա։ Ամեն ինչ պատրաստ է, փորձենք արագ ընթացակարգով առաջ շարժվել։ Շատ լավ։ Հարցեր։ Չկա, նստա եմ դրվում եք հվիարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 17-ը։ Վիճակախաղի կամ անմիջականորեն տոտալիզատորի յուրաքանչյուր կազմակերպչի բուկմեկերական գրասենյակի կամ անմիջականորեն տոտալիզատորի կազմակերպման գործունեության իրականացման վայրի կրթական և պատմամշտշակութային օջախներից պետական և տեղական ինքնակառավարման մարմինների վարչական շենքերից հիվանդանոցներից հեռավորությունը և չափանիշները հաստատելու մասին հարցազեկուցող ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյան, խնդրեմ պարոն Ջանջուղազյան։ Շնորհակալ եմ, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, մինչև կոնկրետ նախագծին անդրադառնալը կուզենայի հիշեցնել, որ դեռևս անցյալ տարի պատգամավորական նախաձեռնության շրջանակում կառավարության եւ ազգային ժողովի ջանքերով փոփոխություններ կատարվեցին խաղային բնագավառի կարգավորումներում, նպատակ ունենալով զերծ պահել հասարակության հատկապես խոցելի սոցիալական խավը ներկայացնողներին այն վտանգներից, որոնք կապված են մոլախաղերով հրապուրվելու հետ, և ըստ էության որոշում կայացվեց այն ուղղությամբ շարժվել, որը հնարություն կտա ստորադասելով փոքրամասնության շահահանրայինին ունենալ այնպիսի կարգավորումներ, որտեղ այս խնդիրը կլուծվի։ Ըստ էության կարգավորումները չի ուզենա ամբողջությամբ թարմացնել, բայց այս նախագիծը կոնկրետ վերաբերում է կառավարությանը վերապահված միլիազորությանը այդ սահմանափակումների համատեքստում, որով ենթադրվում է, որ կսահմանվեն հաստատումից հետո այն չափանիշները, որոնց պետք է բավարարեն կազմակերպությունները, որոնք նախատեսում են այս գործունեության կազմակերպումը բնակավայրերում, և այն հեռավորությունները, որոնք պետք է պահպանեն այդ նույն կազմակերպությունների կողմից ֆիզիկապես այս ծառայությունների կազմակերպման վայրերը, ինչպես վերնագրի մեջ պարոն վարչապետ թվարկեցիք, այդ հաստատություններից։ Նախագծի կազման համար հաշվի առնվել թե միջազգային փորձը և թե մեր երկրի առանձնահատկությունը, մասնավորապես
բնակության խտությունը եւ ըստ այդմ որոշվել է այն նախագիծը առաջարկել, ինչը այսօրվա օրակարգում ներառված է։ Մենք ակնկալում ենք, որ այս հաստատմամբ հնարավորություն կլինի մի կողմից կազմակերպել այդ գործունեությունը, մյուս կողմից համատաբար մեղմել այն ռիսկը, որը կապված է, ինչպես արդեն նշեցի, հատկապես զգայուն շերտի մոլախաղերով հրապուրվելու վտանգի հետ, և մեր կարծիքով հավասարակշռված լուծում է առաջարկվում այստեղ։ Նախագիծը քննարկվել է, ներկայացված են եղել տարբեր առաջարկներ, առաջարկների վերաբերյալ մեր դիրքորոշումը ներկայացված է ամփոփած հերթում։ Խնդրում եմ հավանություն տալ նախագծին։ Պարոն Ջանջուղազյան, մենք այն գազալցականներում են ավտոմատների հարցը լուծեցինք, չէ՞։ Այո, դա օրենքի մակարդակով լուծվեց։ Երբանից է, որ գազալցականներում չկա, որը մեկը հիշում, բայց արդեն չկան։ Չկան։ Շատ լավ։ Հարցեր խնդրեմ։ Համոցիկ։ Պարոն Ջանջուղազյան, ես նախագծում չգտա վերահսկողությունը որ մարմնի վրա դրած լինելու, այսինքն այս նորմերը, այսինքն հեռավորությունները եւ այլն չպահպանելու պարագայում որ մարմիննա վերահսկողություն սահմանելու։ Հանրապետ խաղային բնագավառի գործունեության նկատմամբ հսկողությունը պետական եկամտների կոմիտեն է իրականացնում, այդ թվում նաեւ այս կարգավորումների շրջանակում հսկողություն կիրականացվի, և այստեղ ես ամբողջ մանրամասները չներկայացրեցի, բնականաբար միայն հեռավորությանը չի վերաբերում, նաև տարիքային սահմանափակումներ են ներմուծվել անցյալ տարվա փոփոխությունների արդյունքում, մի դեպքում 21 տարի, մի դեպքում 18 տարին սահմանափակվում է այս կարգավորումներով տարածքի չափը, տարածքին հարակից պահանջները, թե ինչպիսի լրացուցիչ տարածքներ պիտի լինեն, այնտեղ ինչ պետք է իրականացվի, մասնավորապես հենց այդ անձը հաստատող փաստաթղթերի միջոցով նաև նույնականացումը անձանց և համադրումը, արդյոք նրանց հետ կապված դատական վճիռներ կան ուժի մեջ մտած, որոնք սահմանափակում են այդ անձանց խաղալու իրավունքը, այդ ամեն ինչը ենթադրում եմ, որ այս կարգավորումների համատեքստում հնարավոր կլինի իրականացնել։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Ավան։ Շնորհակալություն, պարոն Աղաջանյանի հարցին անդրադառնալով, ինչպես նշեց պարոն Ջանջուղազյանը, վերահսկողությունը վերապահված է պետական եկամուտների կոմիտեին և կոմիտեի կազմում գործում է առանձին ստորաբաժանում, որը հսկողությունը իրականացնում տվյալ ոլորտում գործունեությունը իրականացնող տնտեսվարողների նկատմամբ և օրենսդրական համապատասխան պահանջների և սահմանափակումների խախտման բոլոր դեպքերը տրամադրում է ֆինանսների նախարարությանը լիցենզիաների կասեցման կամ պատասխանատվության այլ միջոցների կիրառման նպատակով։ Շատ լավ, այլ հարցեր չկան, հարցերը ստայդում դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 20-ը, APG Labs AM ՍՊ-ին սեփականության իրավունքով պատկանող Երևան քաղաքի Հալաբյան 16 հասցեում գտնվող անշարժ գույքի մաս կազմող խողամասն իրական արժեքի ցածր արժեքով հատուցմամբ օգտագործման տրամադրելու և այն անհատույց օտարելու մասին կառավարության նախագծի վերաբերյալ հարցը զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյան։ Խնդրեմ, պարոն Հարությունյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, մինչև նախագիծը ներկայացնելը, ուզում եմ հիշեցնել, որ 2018 թվականի վերջում, դեկտեմբերին, Եվրամիության և Հայաստանի Հանրապետության միջև ստորագրվել է պայմանագիր իրականացնելու Հայաստանում Եվրամիությունը հանրարարության նախաձեռնությունը, որը միտված է բարելավել կրթության որակը, հատկապես գիտության, տեխնոլոգիայի, ճարտարագիտության և մաթեմատիկայի ոլորտում, STEM ոլորտում, և այդ նպատակով ուրեմն տվյալ տարածքում APG Labs AM ՍՊ-ին պատկանող 15,000 քառակուսի մետր տարածքը տրամադրվում է Սիմոնյան կրթական հիմնադրամին բացառապես Թումոյի կողմից ինժեներական և կիրառական գիտությունների համալիր կառուցելու համար։ Այս կրթագիտական կենտրոնը, պարոն վարչապետ, կոնվերգացիոն կենտրոնը, իր մեջ ներառելու է 4 բաղադրիչ, որոնք են ընդհանուր լաբորատորիաներ, որտեղ որոշվելու են Հայաստանի համար կարևոր ուղություններով իրականացող գիտական հետազոտությունների թեմաներ, նանոտեխնոլոգիաների ոլորտում, բիոտեխնոլոգիաների ոլորտում, արհեստական բանականության ոլորտում,
Այստեղ այս ծրագրի շրջանակներում լինելու են ընդհանուր լաբորատորիաներ, բայց եթե կլինեն գիտահետազոտական կենտրոններ կամ բուհեր, որոնք կցանկանան ներգրավել այս ծրագրում եւ այստեղ տեղափոխել իրենց լաբորատորիաները, հնարավորություն կունենան նաեւ օգտվելու այն լաբորատորիաներից, որոնք այստեղ արդեն գոյություն ունեն, բայց պայմանով, որ իրենց լաբորատորիաներից նույնպես այլ հետազոտողներ հնարավորություն կունենան այս տարածքում օգտվելու, այսինքն սա ընդհանուր ջանքերի եւ ենթակառուցվածքների համատեղման եւ արդյունավետ օգտագործման հնարավորություն է։ Բացի այդ, երկրորդ կոմպոնենտը այս կոնվերգացիոն կենտրոնի այն է, որ Թումոյի մեթոդաբանությամբ, ուրեմն մեծահասակների համար կրթություն է տրվելու եւ ստեղծվելու է Թումո Labs բաղադրիչը։ Երրորդ բաղադրիչը ծրագրավորման դպրոցն է, նախատեսվում է ոչ ծրագրավորողների համար դասընթացներ, հայտնի ֆրանսիական մի դպրոցի հետ համատեղ Թումոն այս ծրագիրը իրականացնում է, կորչում է 42 դպրոց, սա ըստ էության Թումոն դառնում է ուրեմն այդ դպրոցի եւ դարձել է այդ դպրոցի այստեղի ներկայացուցիչը, որը թույլ կտա բոլոր այն մասնագետներին, որոնք ուզում են դառնալ ծրագրավորող անկախ տարիքից, այս դպրոցում հնարավորություն ունենան դա իրականացնելու եւ Թումոյի ներկայացուցիչները տեղեկացրեցին, որ արդյունավետությունը այստեղ շատ բարձր է դպրոցի եւ ավելի քան 90% վերապրոֆիլավորված մասնագետները հնարավորություն են ստանում աշխատանք գտնել եւ գտնում են աշխատանք, եւ չորրորդ բաղադրիչը ֆրանսիական համալսարանի ծրագրավորման ֆակուլտետն է, որ նույնպես տեղակայվելու է այստեղ։ Եվրամիությունը, ուրեմն, բացի Եվրամիության գումարներից, որ այստեղ ներգրավված է գրանտային, Թումոն իր հերթին նույնպես ներդրում է այստեղ կատարելու, եւ ես այսօր արտաբուծյան իմացա, որ Թումոն իր ստանձնած պարտավորություններից այլ ավելի մեծ պարտավորություններ ստանձնելու, վարկային միջոցները ներգրավելու եւ ուրեմն ավելի մեծ կենտրոն է այստեղ կառուցվելու իր հնարավորություններով։ Թումոն նախատեսում է, որ մի քանի տարի հետո կառուցումից հետո այս կառուցումը մեկնարկելու է հաջորդ տարվա սկզբին եւ 2 տարում ավարտվելու է, նախագծային աշխատանքները արդեն ավարտվել են եւ այստեղ մրցույթեր կազմակերպված եւ լավագույն տարբերակն է ընդունվել 2023 թվականի գարնանից կենտրոնը կսկսի աշխատել եւ իրենք նախատեսում են, որ մի քանի տարվա ընթացքում կենտրոնը կլինի ինքնաֆինանսավորմամբ։ Պարոն վարչապետ նաեւ տեղեկացնել, որ առաջին բաղադրիչի համար ընդհանուր լաբորատորիաների համար լինելու է խորհուրդ, որը ներգրաված է լինելու ուրեմն կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը, ԵՄ-ն եւ Թումոն եւ ինչպես նաեւ գիտական շրջանակները եւ ընդհանուր պետության առաջնահերթություններից ելնելով են որոշվելու ուրեմն իմ նշած ուղղություններով ընդհանուր թեմաները եւ հետազոտությունները այստեղ իրականացվելու։ Շատ լավ, շնորհակալ եմ, հարցեր։ Խնդրեմ, պարոն Աշիկ։ Շնորհակալություն, ծառայող պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, շատ կարևոր ծրագիր է եւ կարելի ասել, որ անկյունակարային ծրագրերից մեկն է մեր առաջիկայում իրականացվելիք։ Այստեղ մի հատկանշական փաստ, որ խոսվում է միջբուհական համագործակցության մասին, ես շատ կուզենայի կարևորել լաբորատոր ենթակառուցվածքների առկայությունը եւ դրանց մնացած բուհերի համար հնարավորություններ ստեղծելը, որպեսզի դրանք կիրառվեն երկուստեք։ Ես նաեւ կուզենայի շեշտադրել, որ դա պետք է հիմնված լինի ոչ միայն հենց այդ տարածքում տեղակայելու եւ համօգտագործելու վրա, այլ նաեւ մենք առաջարկենք նաեւ, որ մենք ունենանք, եթե որևէ բուհում կամ որևէ գիտահետազոտական ինստիտուտում կան լաբորատորիաներ, ընդհանուր ծրագիր ունենանք, որ բոլորը կարողանան համօգտագործել իրար տրված այդ հնարավորությունները, որտեղ պետք է իմանանք, որ այս ոլորտում այդ լաբորատորիաները շատ թանկ արժեք ունեն եւ դրանց համօգտագործումը լավագույնս կնպաստի պետության այդ ոլորտի զարգացմանը։ Շնորհակալություն։ Համաձայն եմ։
Ես ուզում եմ նաև տեղեկացնել, որ շարունակելով պարոն Արշակյանի ասածը, որ իմ նշած խորհուրդը, որտեղ և պետությունն է լինելու, և ԵՄ-ն է լինելու Թումոն, որոշելու է այս կենտրոնի տվյալ բաղադրիչի կառավարման հետագա ընթացքը, և պարոն Արշակյանի առաջարկները նույնպես կքննարկվեն և կարող են նման որոշումներ կայացվել։ Ուզում եմ ասել, որ այս ծրագրի իրականացումը ըստ էության և ամբողջությամբ տեղավորվում է բարձրագույն կրթության և գիտության ոլորտում մեր ռազմավարական նպատակների իրականացմանը, այն է հետազոտության և կրթության սերտաճման և միավորմանը մեկ տեղում, և այս լաբորատորիաները թույլ են տալու նաև այդ խնդիրը լուծել։ Շատ լավ, այլ հարցեր չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարցահամար 21-ը, Հայաստանի Հանրապետության 2020 թվականի պետական բյուջեին վերաբաշխում, Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի դեկտեմբերի 26-ի համար 19-19-ն որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու, և Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությանը գումար հատկացնելու մասին հարցազեկուցող քաղաքաշինության կոմիտեի նախագահի պարտականությունները կատարող Արմեն Ղուլարյան։ Խնդրեմ, պարոն Ղուլարյան։ Շնորհակալություն, մեծ արգով պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, Սույն որոշման նախագծի նպատակը Երևան քաղաքի Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանի Յան Ռայնիսի փողոցի համար մեկ շենքում 2020 թվականի օգոստոսի 26-ին տեղի ունեցած պատահարի արդյունքում փլուզված թվով 12 բնակարանների սեփականատերերին բնակարան ձեռք բերելու համար ֆինանսական աջակցության տրամադրումն է։ Պատահարի հետևանքով շենքի 5-րդ մուտքի թվով 12 բնակարանների փլուզվել են, և բնակարանների բնակիչներին ժամանակավորապես բնակեցվել են տարբեր հասցեներով, մինչև նրանց խնդրի լուծումը։ Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից տրված հանձնարարականի համաձայն առաջարկվել է այդ ընտանիքների բնակարանային խնդիրը բնակարանի գնման վկայագրի միջոցով ֆինանսական աջակցության տրամադրման եղանակով լուծելու նպատակով նախապատրաստել կառավարության որոշման նախագիծ։ Կադաստրի կոմիտեի և Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանի կողմից տրամադրված ելակետային տվյալների հիման վրա հաշվարկվել է այդ ընտանիքներին հասանելիք աջակցության չափը, հիմքում դնելով փլուզված բնակարանի ընդհանուր մակերեսը և կադաստրի կոմիտեի կողմից հրապարակված Սույն թվականի հուլիս ամսվա ընթացքում, այսինքն վերջին հրապարակված գնի, տեղադրված շենքի տեղադրված գոտում այն է Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանը 6-րդ գոտում է գտնվում, բազմադրական շենքի բնակարանի 1 քառակուսի մետրի ձևավորված շուկայական միջինացված գնի տվյալները, տվյալ դեպքում այն հավասար է 333,000 դրամի։ Ընդհանուր առմամբ խնդրի լուծման համար կառավարության պահուստային ֆոնդից աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությանն է հատկացում շուրջ 182 միլիոն դրամ, և նախարարությանն է վերապահում վկայագրերի տրամադրման գործընթացի իրականացումը։ Աջակցությունը տրամադրվելու է բնակարանների սեփականատերերին։ Տրամադրվող աջակցության միջոցով շահառուները կարող են Հայաստանի Հանրապետության տարածքում ցակացած ֆիզիկական կամ իրավաբանական անձից ձեռք բերել պատրաստի բնակարան կամ բնակելի տուն, որը պետք է համապատասխանի բնակության համար օրենսդրությամբ սահմանված պահանջներին։ Շահառուները կարող են ձեռք բերել նաև աջակցության չափի ցածր արժեքով բնակարան, որի պարագայում տարբերությունը գումարի մնում է աջակցություն ստացողին, և վերջինս այն տնորինում է իր հայեցողությամբ։ Աջակցությունից բարձր արժեքով բնակարանի դեպքում տարբերությունը պետք է լրացվի իրենց միջոցների հաշվին։ Ընդ որում, նախագծով նախատեսվում է նաև, որ շահառուն բնակարան կարող է ձեռք բերել հիփոթեքային վարկի ներգրավման միջոցով, ինչի պարագայում աջակցության գումարը ամբողջությամբ կարող է փոխանցվել որպես կանխավճար։ Աջակցության տրամադրումից հետո օրենսդրությամբ սահմանված ընթացակարգերի համաձայն
դադարելու է շենքում շահառուներին սեփականության կամ համատեղ սեփականության իրավունքով պատկանող գույքի բնակարանի եւ ընդհանուր բաժնային սեփականություն հանդիսացող գույքի բաժնամասի շենքի զբաղեցրած եւ սպասարկման համար անհրաժեշտ հողամասի համապատասխան բաժնամասի նկատմամբ սեփականատերերի իրավունքի պետական գրանցումները բյուջետային տարվա ավարտով պայմանավորված սահմանափակումներից խուսափելու նպատակով վճարումները կատարվելու են արդեն փորձարկված մեխանիզմով նոտարի միջոցով Նախագծով կարգավորվել են նաև այդ ընտանիքներին աջակցության տրամադրման հետ կապված հարցերը, ընդհանուր կարգերը, դիմումների ներկայացումից մինչև վճարում, մշակվել են նաև համապատասխան դիմումների գրանցման մատյանների աջակցության տրամադրման պայմանագրերի օրինակելի ձևերը։ Նախագիծը շրջանառվել է, քննարկվել է բոլոր շահագրգիռ մարմինների հետ, առարկություններ չեն եղել։ Այսքանը խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պան Ղուլեմ, հարցեր համեցեք, պան Գեգ։ Կարծում եմ հարցը սոված կլինի ոստիկանությանը կամ արտակարգ իրավիճակների նախարարին։ Հիմա ի վերջո պատճառները որոնք են եւ ըստ էության այս վնասների հատուցման պոտենցիալ պահանջը պետության ու նկատմամբ ներկայացվելու։ Ինչքան հասկանում եմ, սա կամ պետք է լինի շահագործման կանոնների խախտում կամ որևէ այլ հանգամանք, բայց այնուամենայնիվ կարծում եմ լավ առիթ է, որպեսզի պատճառն էլ քննարկենք, հետևանքներն էլ հասկանանք, որովհետև այս ծախսը ինչ որ ձևով պետք է արձանագրվի որպես պատճառված վնաս ինչ որ մեկի մեղքով։ Կա պատկերացումներ ես հարցում։ Քննչական կոմիտեն է քննում գործը եւ իրենց վարիթում է գործը, մենք դերակցություն չունենք։ Այո, հնարավորությունը այդ հանգամանքը հաշվի առնված է, այստեղ եւ քննությունը պետք է պարզի, թե ինչ հարաբերություններ են առաջանում, բայց այստեղ կարևոր է, որ մենք անկախ քննության արդյունքներից արագ արձագանքում ենք, գործնականում դեպքը երբեր տեղի ունեցել, մի ամիս էլ չի անցել, հա, եւ մենք արդեն կոնկրետ խնդրի լուծում ենք տալիս խնդրին։ Մենք առաջին օրվանից էլ, եթե ես ճիշտ եմ հիշում, պարոն Սարգսյան, մենք նախ այդ տուժած ընտանիքներին նախ հյուրանոցներ առաջարկեցինք մի շաբաթով, որպեսզի նրանք այդ ստրեսային վիճակը նույն օրը գործնականում, իհարկե ոչ բոլորն էին, որ օգտվեցին այդ հնարավորությունից, եւ հետո նաեւ բնակարանների վարձակալության համար։ Քանի ընտանիքի ենք հատկացրել բնակարանության վարձակալության գումար։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, թվով 11 ընտանիքների ապահովել ենք վարձով բնակարանով նույն թաղամասում, իսկ մինչև վարձով բնակարան ստանալը նրանք բոլորը անցկացրել են, մեծ մասը անցկացրել են հյուրանոցներում, որտեղ ապահովել են նաև սննդով անվճար։ Հիմա գործնականում, երբ որ բնակարանի գնման վկայագիրը տրվի, պետք է նաև ժամանակ տրվի, որպեսզի իրենք այդ ժամանակում, այսինքն ամեն դեպս այդ ժամանակում այլևս վարձի գումարները կառավարությունը չի հոգալու։ Այսինքն տրվեց բնակարանի ձեռքբերման վկայագիրը, իրենք պետք է ինչ-որ մի ժամանակ հետո արդեն կառավարությունը այդ վարձի գումարի հետ առնչություն չի ունենալու, ճիշտ է։ Շատ լավ։ Այլ հարցեր կան, համեցեք բանակ։ Պարոն վարչապետ, քանի որ նախագիծը վարչապետի աշխատակազմ ներկայացվել է 3, ես կխնդրեմ նախագիծը ընդունենք պայմանով, որ մեր աշխատակազմում կշրջանառվի վարչություններում եւ պայմանով, որ տեխնիկական լրամշակումների կարիքի պարագայում այդ պայմանով կստորագրվի։ Շատ լավ։ Պարոն Ուլարյան, ինչ շենքի մնացած հատվածի հետ կապված արդեն արձանագրվեց, ինչ հա տեղի ունեցել, այսինքն այդ մնացած հատվածը վստահենք, որ բնակության համար ոչ մի խնդիր չունի։ Այո, պարոն վարչապետ, նույն օրը իրականացվել է շենքի տեխնիկական վիճակի հետազնություն, նայվել է հենց այդ 5-րդ մուտքի հարևան 4-րդ մուտքի բոլոր բնակարանների վիճակը, ընտանիքների անդամների ներկայությամբ, մասնակցությամբ,
նաև նայվել այդ նկուղային հարկը եւ մեր մասնագետների համապատասխան լիցենզավորված կազմակերպության փորձագիտական կենտրոնի քաղաքացիական կոմիտեի եզրակացության համաձայն գտնվել է հուսալի եւ բնակեցվել է մենք պայմանավոր զեկուցեմ որ այս արդեն պատրաստ է այդ 5-րդ մուտքի ապամոնտաժման նախագիծը նախագիծը հիմա ներկայացված է իդեպ դա քաղաքապետարանի պատվիրատությամբ իրականացվել ներկայացված է արդեն փորձակնությամբ փորձակնությունը ավարտվելուց հետո կլինի մրցույթ եւ շինարական կազմակերպությունը հաղթող պետք է ապամոնտաժի որից հետո մենք նույնպես նորից պետք է իրականացնենք եւ մոնիտորինգ եւ անհրաժեշտության դեպքում նորից հետազնություն եւ այդ հետազնության արդյունքներով պայմանավորված կզեկուցենք եւ կորոշվի ինչ ենք անելու հետագայում որոշակի մոնիտորինգի արդյունքում որոշակի ինֆորմացիաներ կան նաև այսօրվա իրավիճակի վերաբերյալ այն առումով որ նորմալ է ամեն ինչ այն իմաստով որ ամեն ինչ նորմալ է այո իհարկե խնդրեմ պարոն Խնդրում եմ պարոն Աղաջանյանին, որ խմբագրական աշխատանքներում մի դրույթ էլ սահմանվի, որ եթե ԲԳՎ-ները տալուց հետո այդ մարդկանց հնարավոր պահանջի իրավունքը վնասների հատուցման հետ կապված անցնում է պետությանը։ Լավ։ Շատ լավ։ Եվ նաև այդ ապամոնտաժումից հետո պետք է հոգ տանել, որ այդ տարածքը, այսինքն վերադարձվում է համայնքին եւ Չէ, համայնքին ա վերադարձնում, նկատի ունեմ, այդտեղ պետք ա հոգ տանել, որ այդտեղ մեկ էլ չհայտնվեն գարաժներ, չգիտեմ ինչեր, բուտկաներ, կրպակներ, այդ տարածքը պետք ա ուղղակի վերադարձվի համայնքին եւ ազատ տարածք լինի։ Շատ լավ։ Այլ հարցեր կան։ Համեցեք, բանեիք ասում։ Պարոն Վարչապետ, ուղղակի ուզում էի ասեի, որ քանի որ մենք ունենք վթարային շենքեր ընդհանրապես մեր հանրապետությունում եւ քիչ են դրանց թիվը, պետք է մտածենք նաեւ ապահովագրական համակարգի ներդրման ուղղությամբ եւ այդ առումով շատ կարեւոր ընթացակարգ է մեզ սպասում։ Դե շատ բաների մասին պետք է մտածենք եւ մտածում ենք։ Դե հա, այդ նույն վթարային շենքերի հետ կապված ես հանձնարարական եմ տվել, որի արդյունքները այդ վերլուծություն լինելու դեպքում կարող եմ միայն դիրքորոշում արտահայտել։ Շատ լավ, դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպասում ենք